Հարևանների միջև կռիվ է ընկել դեմ դիմաց աշխատող Գևոր Պետրոսյանի ու Արման Բաբաջանյանի վիճաբանության առիթը, այսպես ասած, օրենքով գողերի մասին աղմկոտ նախագիծն էր։ Ամեն բան սկսվեց Գևոր Պետրոսյանի ելույթից հետո, որը քննադատեց նախագիծը, ընդգծելով, որ այն ոչ թե հանցավորության դեմ պայքար է, այլ անորոշ երևույթների։ Առանց առար կատարելու մարդուն դատելը դա չի բխում մարդասիրության սկզբունքից։ Եվ այսօր ես իհարկե մի քիչ դժվարանում եմ հասկանալ, թե ինչու է կառավարությունը այսօր գերակայություն հրճակել այս պայքարը, որտեղ սա ոչ թե հանցավորության դեմ պայքար է, այն ինչ-որ անորոշ երևույթների, և այդ գողական աշխարհ, դուք պարոն նախարար, այդ ի՞նչ է նշանակում գողական աշխարհ, դա ի՞նչ հասկացություն, ով կարա դրա սահմանը ընդգծի։ Բայց լավ եք անում, որ պայքարում եք հանցավորության դեմ։ Մենակ մի հուշում կամ խորհուրդ ասեմ, այդ գողական բառի հետ էլի երեք տարով բաղկացած հասկացում կա, լավ կլինի նաև դրա դեմ պայքարեք։ Ելույթը ակնհայտ Արման Բաբաջանյանի սրտով չէր, անկախ պատգամավորը Գևորգ Պետրոսյանի որոշ ձևակերպումներ համարեց անթույլատրելի, դրանից հետո իրավիճակը դահլիճում թեժացավ։ Հանգիստ, հանգիստ, դահլիճում լռություն։ Լռություն, դահլիճում։ Իրավիճակը չսրելու կոչ արեց Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղարը։ Արդեն որ երրորդ անգամ պարոն Բաբաջանյանը սադրում է։ Սադրում է ուղիղ։ Սադրում է անուղիղ։ Ես ճիշտ ասած չհասկացա, ինչը այդպես բորբոքեց պարոն Բաբաջանյանին, որ այստեղ մենք տեսանք մեկ դերասանի թատրոն։ Ինչ էր ասել պարոն Պետրոսյանը, խնդրում եմ ուշադիր եւս մեկ անգամ լսենք։ Վիրավորել է, իշոր կպել է, վիրավորանք է հասցրել, ինչ է ասել։ Ոչ, եթե ասպեք վիրավորել է, ինչով է վիրավորել, խնդրում եմ եւս մեկ անգամ ընթերցեք, դա մեկ։ Դալիճում հարգելի գործընկերներ, մի վարկյա։ Չի կարելի, եթե կանոնը բոլորի համար նույնն է։ Պարոն Բաբաջանյանը որերորդ անգամ սադրում է։ Հասկանում եմ ինչի համար է սադրում, որ լրատվամիջոցում, որը այսպես կոչված պարոն Բաբաջանյանի հովանարության տակ է, հայտնվի մի գրառում, Բարգավաճ Հայաստանը պաշտպանում է կրիմինալը։ Ոչ, ոչ կրկին անգամ ոչ, չի ստացվի, չի ստացվի մեր վզին փաթաթել այն, ինչ գոյություն չունի։ Հարգելի ժողովուրդ, մենք պետք է եւս մեկ անգամ կոչ եմ անում կոռեկտության, եւս մեկ անգամ զգոնության կոչ եմ անում, եւս մեկ անգամ խնդրում եմ երբեք չտարվել այն մտայնությամբ, որ եթե ամենաբարձր դու ես գոռում կամ ամենաարագ դու ես արձագանքում, ուրեմն ամենապատվախնդիր մարդը դու ես։ Միջադեպից հետո Գևորգ Պետրոսյանը պատասխանեց լրագրողների հարցերին, ընդգծեց, իր ելույթով որևէ մեկի չի վիրավորել։ Բարգավաճի կողմից սա որակվում է որպես, չգիտեմ, վիրավորական բան, բայց այն առավել վատ արտահայտություններ, որ արվում են դրսերում, այն որ փողոցում կանգնում են, ասում են գնանք Ղարաբաղի նախագահի գլուխը կոտրենք, այս քիչի բայ այդ Բաբաջանյան Արմանը այդ բան ելույթներին արձագանքում պետք է անպայման Պետրոսյան Գևորգը խոսա, որ Բաբաջանյան Արմանի աստղը փայլի։ ԲՀԿ-ի 4 պատգամավորների հանդեպ Արարատ Միրզոյանը կարգապահական տույժ կիրառեց, մինչև որ ավարտ նրանք չմասնակցեցին նիստին։ Այստեղ համաչափության սկզբունքը չի պահպանվել։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում կա կարգապահական տույժերի, այսպես կոչված, մեղմից խիստ գնալու բանը, պարտականություն։ Ինքը ինձ դիտողություն չի արել, իմ ելույթի ժամանակ որևէ ինտրիգ չի եղել։ Հիմա ինչ իրավունք ունի ինքը իմ բացակայությամբ, եթե իմ ելույթը ոչ ընդհատելա, ոչ խոսափողը անջատել, միանգամից կիրառի ամենախիստ կարգապահական ուժը։ Օրենքով գողերի նախագծին դեմ արտահայտվեց նաև Լուսավոր Հայաստանը։ Ընդունում ենք օրենք, որը դառնալու է թուղթ, ենթամշակույթի դեմ չի կարողանալու պայքարել։ Պակաս աղմկոտ, սակայն լարված անցավ նաև բանկային գաղտնիքի մասին նախագծի քննարկումը։ Լեզվակռիվը իմ քայլի ու Լուսավոր Հայաստանի միջև էր։ Ինչ նշանակում է, թե հակառակ կարծիք են ասում, ասում եք, որ կարող ուզում եք փողերի լվացմանն օգնեք։ Դուք օգնեք փողերի լվացմանը, դուք օգնեք հանցագործներին։ Մենք չենք օգնել, չենք օգնում, չենք օգնելու։ Ու երբ որ օրինակ մեր գործընկեր Սուրեն Գրիգորյանը այստեղից խոսում էր, ես ուզում եմ ասել, պարոն Աշոտյան, պարիկով եկել եք այստեղ, որ ի՞նչ անենք կեղծամով։ Պարոն Գորգիսյան, երբ որ
Ասում եք, ես պատգամավոր եմ եղել, ես տարածքում վստահված անձ եմ եղել, որ դուք պատգամավոր եք։ Ասում եք, պարիկը հակած եկած, նստած բան եւ այլն եւ այլն նման այս կամ այն քաղաքական գործին, հետո ասում եք, չէ՞ դա էթիկան պահպանա, գիտեն չէ՞։ Սա բանա, գաղափարական բախման ամբիոնա։ Խորհրդարան վերած մեկ այլ նախագծով գործադիրն առաջարկում է պետական ռեգիստրում առկա տեղեկատվությունն անվճար տրամադրել ԶԼՄ-ներին։ Լրատվամիջոցն այլևս 3000 դրամ չի վճարի։ Հետաքննական մեկ լուրջ հոդված իրականացնելու համար առնվազն 20-30 հազար դրամ է պետք, որովհետև առնվազն մի քանի կազմակերպությունների, ՍՊ-ների, ԱՁ-ների մասին տեղեկատվություն գոնե անհրաժեշտ է լինում, և ամեն մեկի համար 3000 դրամ վճարելը ոչ բոլոր ԶԼՄ-ներին է կամ լրագրողներին է հասու։ Իսկ նիստը սկսվել էր քվեարկություններով, առաջին ընթերցման ազգային ժողովը ընդունեց Իմ քայլից Գևորգ Պապոյանի նախագիծը։ Ըստ այդ, մեքենայի պետհամարանի շերից միայն մեկի բացակայության դեպքում կկիրառվի 20000 դրամ տուգանք եւ 2 բալ։ Մենք այս նախագծին դեմ ենք քվեարկելու եւ երկրորդ ընթերցման ժամանակ հանդես կգանք առաջարկով հանել որպես տուժ բալը։ Լուսավորը դեմ ԲՀԿ-ն ձեռնպահ խորհրդարանը նման քվեարկությամբ նաև ընդունեց պետական մրցանակների շնորհման մասին կարգավորումների վերաբերյալ նախագիծը։ Այս նախագիծին շատ հիշեցնում են հայտնի անեկդոտը՝ կոճակը գտա մնաց ներարկուն։ Մենք գտնում ենք, որ ամբողջ հայեցակարգը վերանայման խնդիր ունի, պետական մրցանակներ տրվելիք, տրվող, որոշող հանձնաժողովների, որտեղ տարիներ շարունակ այդ հանձնաժողովները ծառայել են բաց հարապես այլ նպատակի, տարիներ շարունակ արժե զրկվել է պետության կարևորագույն մրցանակները, ծառայեցնելով քաղաքական շահերի մեծ համար բացարձակ կարևոր չէ վերջնարդյունքում ով կհանձնի մրցանակը, նախագահ թե վարչապետը, մեզ համար կարևոր է սկզբունքային հայեցակարգային փոփոխություններ, ընդունելի չէ, որ նախարարը միանձնյա պիտի որոշի հանձնաժողովի կազմը, հաշվի առնելով, որ օրենքում կան մի շարք բացեր եւ թերություններ, այս պահին լուսավոր Հայաստան խմբակցությունը դեմ կքվեարկի եւ առաջինից երկրորդ ընթերցում կներկայացնենք առաջարկներ։ Միաձայն ընդունվեց զինվորին ինքնասպանության հասցնելու համար պատիժը խստացնող ԲՀԿ-ի նախագիծը։ Նաիրա Զորաբյանն առաջարկում էր ավելի խիստ պատիժ սահմանել այդ դեպքերի համար, քան նախատեսված առավելագույնը 3 տարի ազատազրկումն է։ Ցավոք սրտի, մենք շահոնակում ենք ամեն տարի ունենալ ցավալի վիճակագրություն, որ ոչ կանոնադրական հարաբերությունների վատ ենթամշակույթի պատճառով զինվորական ծառայության ժամանակ մենք ունենում ենք շատ ավելի զոհեր, քան թշնամու գնդակից, եւ նախագիծը, որ մենք առաջարկել ենք, զինծառայողին ինքնասպանության դրդելու հոդվածով պատժաչափերը մեծացնելն է, որը ներկա 110 հոդվածով ընդամենը միջև 3 տարի ազատազրկում է սահմանում, առաջին թերցմամբ միաձայն կողմ քվեարկությունը ունեցել։ Զոհրաբյանը կարծում է, խնդիրն ավելի համապարփակ լուծում է պահանջում։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։